Արցախի ազգային ժողովում շրջանառվող նախագծով նախատեսվում է ռուսերենին տալ ոչ թե պետական, այլ պաշտոնական լեզվի կարգավիճակ, այս մասին Արմեն Պրեսի հետ զրույցում ընդգծել է Արցախի ազգային ժողովի նախագահի տեղակալ օրինագծի համահեղինակ Գագիկ Բաղունցը։ Նույն նախագծի վերաբերյալ ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը բացատրել է, որ կա երկու տարբերակ, կամ Արցախում ադրբեջաներենն է պաշտոնական լեզու լինում, կամ հայերենի հետ նաև ռուսերենն է լինում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հիմքում ընկած է Արցախի ժողովրդի ինքնորոշման և անվտանգության իրավունքը, իսկ ուժի կիրառման հետևանքները չեն կարող դիտարկվել որպես հակամարտության հանգուցալուծում։ Այս մասին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ առցանց հանդիպմանը ասել է արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը։ Խնձորեսկ Քարահունջ գյուղերը դուրս են մնացել սահմանամերձ համայնքներին տրվող սոցիալական աջակցության ծրագրից, քանի որ երկուսի դեպքում էլ սահմանից մինչև բնակավայրի վերջին տունը ընկած հեռավորությունը սահմանված չափորոշչից շատ է եղել։ Այս մասին այսօր հայտնել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանը։ Նա նշել է, որ ցանկը ճշգրտվում է և Խնձորեսկն ու Քարահունջը ամենայն հավանականությամբ կընդգրկվեն ցանկում։ Հայաստանի նախագահ, Հայաստան հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արմեն Սարգսյանը աշխատանքային հանդիպում է ունեցել հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկակ Արշամյանի հետ։ Սարգսյանը նշել է, որ առաջիկայում նախատեսում է հրավիրել հոգաբարձուների խորհրդի արտահերտնից հիմնադրամի կառավարման և գործունեության հետ կապված խնդիրները քննարկելու և լուծումներ գտնելու նպատակով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդակցություն է անցկացրել Շիրակում ու նշել է, որ պետք է ուրախությամբ արձանագրել, որ Գյումրին նորովի կառուցելու գործընթացը սկսվել է և շարունակվում է։ Փաշինյանի այցի շրջանակում նախատեսված է նաև հանդիպում գերիների հարազատների հետ։ Երեք Ճապոնիայի կառավարությունը որոշում է կայացրել Հայաստանի 3.6 միլիոն դոլարի չափով անհետաձգելի օգնության դրամաշնոր տրամադրել ի պատասխան Հայաստանի և Ադրբեջանի միջև ծինված հակամարտության արդյունքում առաջացած մարդասիրական ճգնաժամի։ Երկրաշարժը որևէ վտանգավոր պայման չի ստեղծել դպրոցներում, բայց կան խոցելի դպրոցներ, այս մասին առցանց քննարկման ժամանակ ասել է Երևանի քաղաքապետարանի մասնագետ Աննա Դարփինյանը։ Նա նշել է, որ սեյսմիկ պաշտպանության վերապատրաստումներ են անցնում թե աշակերտները, թե աշխատակազմը։ Նույն քննարկման ժամանակ այն սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության տնօրենի գլխավոր խորհրդական Հրաչյա Պետրոսյանը ահասանգել է, որ դպրոցների շքամուտքերը միշտ փակ են լինում, կողքից մի փոքրիկ դուռը բացված լինում։ Հարց է առաջանում, եթե երկրաշարժ լինի այդ փոքր դռնից, այդքան երեխա մանկավարժ ու աշխատակից ինչպես է դուրս գալու։ Նա նաև ասել է, որ որպես կանոն դպրոցների առաջին հարկի լուսամուտները ճաղավանդակներով փակ են, իսկ վարքականոնների համաձայն առաջին հարկի լուսամուտներից պետք է դուրս թռչել և փրկվել։